Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ Տերը կրկին հավաքել է իր խոսքը սերտելու, որպեսզի մեր մեջ օրորի սրբությունը աճի, կատարելագործվի Աստծո վախովը։ Այսօրվա սերտողության թեման է Գործ Կարաքելոս 27-րդ գլխից սկսած Պողոս դեպի Ռոմ գնալ է։ Երբ որոշվեցավ, որ նավով Իտալիա երթանք, Պողոս և ուրիշ քանի մը կապվածներ հանձնեցին հարյուրապետի մը, որու անունը Հուլիոս էր, Սեբաստիան Գունդեն, անդրմինտական նավ մը մտնելով ճամփայելանք, այսոյ կողմեն կը նավարկեինք, Թեսաղոնիկե եղող Արիստակոս Մակեդոնացինալ մեզի հետ էր։ Ուրեմն ինչ է նշանակում, որ Պողոսը ու Ղուկասը մենակ չեն էլ նավի մեջ, շատերն են հելը։ Բայց շատերը մտածում են, թե մենակ Պողոսն ասել է ներկայել կամ Ղուկասը, որ գրել է Գործ Կարաքելոցը, բայց եթե ուշադիր քննենք, շատ օքիներ են ելել Պողոսի եւ Ղուկասի հետ։ Հետևյալ օրը Սիդոն հասանք, Հուլիոս մարդասիրություն ցուստելով Պողոսին, հրաման տվավ, որ բարեկամներուն երթա ու դարմանվի։ Տեսեք Պողոսի ինչքան առաքինի սուրբ կյանքով էր ապրում, որ հարյուրապետը վստահեց, որ Պողոսը բանտարկյալ է, չի կարա փախնի։ Ուրեմն եթե դուք տիրոջ առաջին ուղիղ լինեք, թագավորների կառավարության մարդկանց սրտերը կփոխի նրանք, քեզ կվստահեն ու ամեն բանը վստահորեն կանեն քեզ, անգամ հանցավոր բաներ, որ իրանց համար դա մինուս է, կվերցնեն այդ ծանր լուծը իրենց վրա, քեզ ազատություն կտան, որտեղ Աստված կփոխի նրանց սիրտը այդ գործն անելու մեջ։ Անկեի ելնելով Կիպրոսի վարի կողմեն նավարկեցինք հովին դեմ ըլլալուն համար յետքը Կիլիկիոյ ու Պամփիլիոյ ծովուն մեջ են նավարկելով Լիկիայի Միրա քաղաքը հասանք։ Հարապետը ուն Ալեքսանդրական նավ մը գտնելով, որ Իտալիա երթար, մեզանոր մեջ մցրեց։ Շատ օրեր կամած նավելով հազիվ թե Կիդոսի քովերա հասանք։ Հովը մեզի դեմ ըլլալով Կրետեի վարի կողմեն Սաղմոնիայի քովեն նավեցինք եւ դժվարավ անկի անցնելով տեղմը եկանք, որ գեղեցիկ նավահանգիստ կկոչվեր։ Նավահանգիստի անունը գեղեցիկ էր, որուն մոտ էր Ղասիա քաղաքը։ Ուշադիր ստեից խորի մաստ կետերը սկսվում է։ Շատ ժամանակ անցավ և նավի ճամփա ելնելնալ վտանգավոր էր։ Ծոմի ատեննալ արդեն անցած ըլլալով Պողոսը խրատ կուտար և կսեր անոնց։ Ուրեմն Պողոսը նախքան էդ ծոմի մեջ էր ելը ու մեծ հայտնություններ էր առը, և Տերը ցույց էր տվել նավարկության խոչընդոտները, եթե այս նավահանգստից գնան դեպի ավելի ճոխ նավահանգիստ։ Ուրեմն ու Պողոսը մկրտված հասակ ուներ, որ ծոմ էր պահ, հասուն հովիվ մարդ էր, հոգևոր մանուկ մարդը, թող չմտածի, որ ծոմ պահի հոգուց հայտնություն կառնի, նա պիտի հոգու հայտնության հասակ ունենա, մեծանա արդեն, ծոմի մեջ էլ լինի, ծոմից դուրս էլ լինի, Տերը իրեն կտա այդ հայտնություններն ու տեսիլքները։ Ուրեմն կսերանոնց 10-րդ խոսք, մարդիկ, ես կտեսնեմ, թե այս նավին ճամփա անելը տարապանքով ու շատ վնասով պիտի ըլլա ոչ միայն բերանը ու նավին, հապա մեր անձերունն ալ։ Դե Տերը հայտնել էր, բայց Պողոսին իրականից հարյուրապետը ու շատ զինվորներ ականջ չէին դնում, ավելի լսում էին նավարարներին, որոնք վարսկան օվիվների խորուրդը ունեին։ Բայց հարյուրապետը ավելի նավապետին և նավավարին մտիկ կներ, քան թե Պողոսի խոսքերուն։ Ուրեմն Պողոսը ճշմարիտ եկեղեցու մեջ հոգուձայնը լսող, հալածված ու չարչարված Իսահակի
ճշմարիտ օվի խորհուրդն ունի, բայց նավավարները, նավավարներն ու նավապետը այս ծախված եկեղեցիների կրոնավոր կազմակերպությունների, հովիվների ու եպիսկոպոսների խորհուրդն ունի, բայց ժողովուրդը ավելի շատ լսում են այդ փառասեր, հարուստ, ավելի աշխարհի մեջ ոլու վլաստ ունեցող հովիվներին, քան թե ալացված ու չարչարված Աստծո ձայնը լսող տառապող Պողոսներին։ Ամեն։ Էդի բոլոր դարաշրջանում էլ է տենցա, բայց վերջում ով է իրական Աստծո այդ քայլողը, նա պիտի բարձրանա, իսկ ով կեղծ է, սավուղի պես նա պիտի խորտակվի ու Դավիթները վերելնեն եւ ճանաչվեն Սուրբերի կողմից։ Ամեն։ Ամեն։ Որովհետև այն նավահանգիստը հարմար չէր ձմեռը հոն անցկացնելու։ Ինչ էր, ճոխությունները քիչ էր, հարմար չէր, անձին զզվելի էր, անձին խոսքի անհաճո էր, նրանք ընտրեցին անձին հաճելի նավահանգիստ գնալ, դրա համար էլ անձին հետևողներ են կամ փորձության ու նավաբեկության մեջ։ Սա կարևոր խորհուրդ է։ Դու ձգտեին վայրը, որ տիրոշն է հաճելի եւ անձին զզվելի, անձին անհարմար, որտեղ Պողոս առաքյալն ասե, Պողոսը չէ, Մովսեսը անապատում, ինչ ասես, Տեր, ավելի լավ է դու մեզի հետ մնաս, մենք մնանք անապատում, քան թե առանց քեզի գնանք Քանանի երկրում, որտեղ Քանանը առանց քեզի անապատ կդառնա, իսկ անապատը քեզանով դրախտի պարտեզ կդառնա, մսով կլսվի, ջրով կլսվի, օրդությունները մեր հետ կլինի, դրա համար դուք մնացեք այն վայրում, որտեղ Քրիստոսը կա, եւ Քրիստոսի նեղությունը կփոխի առատության, լացը ուրախության, վիշտը ծնծության։ Իսկ մի գնացեք այն վայրը, որտեղ Քրիստոս չկա, որտեղ Աստու կամքը չէ, բայց կա փող, փորփարք, կխափանվեն դրանք բոլորը միանգամից։ Ուրեմն գնանք այն եկեղեցիները, մնանք այն վայրում, որտեղ Քրիստոսն է գործում եւ անձին գարշելի է, ոչ թե գնանք այն վայրը, որտեղ անձին է աճելի, հանգստանանք այդ նավահանգստում, բայց Քրիստոսին գարշելի ու զզվելի անտեղ գտնված մեղսալի կուրքերի պատճառով, ամեն, որից Տերը գարշե ու հեռացել է։ Որովհետեւ այն նավահանգիստը հարմար չէր ձմեռը հոն անցկացնելու, շատերը խորեցան անկեղերթալ, որ դերևս կարող է լան Փյունիկե հասնել ու ձմեռը հոն կենալ, որ Կրետեի նավահանգիստ մնե ու դեպի հարավ եւ արևմտյան հուսիս կնավի։ Հասկացաք, ձգտին ավելի փառավոր նավահանգիստ գնալ, որ անձին հաճելի եւ ույուտ կոպիտ ասած հարմարություններով լի լինի, ամեն։ 13 խոսք փոթորիկ ծովի վրա։ Դե Պողոսին չլսեցին, բայց Պողոսը ասեց իր անելիքը։ Արտաքինից տեսեք ամեն ինչը շատ օյակապեր, կարծես թե Պողոսի ասածն էլ սուտ էր դուրս գալիս, բայց հետքը իշ կատարվեցավ։ Պողոսի ասածը ելավ իրականություն, սուտ նավավարների ասածը եղավ ստություն։ Երբ հարավային մեղ հով փչեց, կարծելով թե իրենց դիտավորությանը հասել են, իրենք ճիշտ էին, Պողոսը ինչ էր բերանից բարեր դուս տալիս։ Երբ հարավային մեղ հովը փչեց, կարծելով թե իրենց դիտավորությանը հասել են, ճամփա ելանք ու Կրետեի քովեն անցանք, շատ ատենչ անցած մրկալից հովը ելավ մեր դեմ։ Ուրեմն ինչ կատարվավ, Աստուն հակառակ սկսեցին նավել ու Աստված գարշելով հեռացավ եւ դևերը փոթորիկը հանեցին նավակի դեմ։ Շատ ատեն չանցած մրկալից հողը ելավ մեր դեմ, որ Եվրակիկլոն կկոչվի։ Էդ էդ փոթորիկի անունն է, ինչպես ցունամի, վերջը քամիների անունն է, հզոր քամի է ծովային։ Նավը ապշտակվեցավ եւ հովին դեմ չկրցավ դիմանալ, թող տված կերթայինք ու կուգայինք, դեպի փոքր կղզիմը ետևի կողմը դիմելով, որ Կղոդիա կոչվեր, հազիվ կրցանք մակույկ բռնել, որը վերարին
ու միջոցներ գործածելով նավը տակեն կապեցին, և վախենալով, որ չլաթե հոր ձանուտ էինան, առագաստը իջեցուցած կերթային ու կուգային, քանի որ սաստիկ ալեկոծության մեջ էինք, հաջորդ օրը բեռները դուրս նետեցին։ Ուշադիր, ստեղից խորտավոր կետերը սկսվում է։ Քանի մարմնավոր ու կեղծ կրոնավոր ավատացյալների դեմը մի անելանելի, անտանելի փոթորիկ ու փորձություն չի ելնում, սրանք չեն սկսում մտածել իրեն շեղված ու կործանված վիճակի մասին։ Իսկ երբ ելնում ա ու հույս չեն տեսնում, խնդրում են ու պատասխան չկա, այդ ժամանակ նոր հիշում են մի գուցե աստծո ճշմարիտ մարգարիները, որ ասեցին ծուռնա մեր ճանապարհը, չլսեցինք իրականից որ ծուռնա, սկսում են մտածել ու քննել, թե ինչն ա պատճառը, որ իրենք էս տառապանքի ցավի փորձության վաղաժամ մահվան կամ որևիցե դժվարության մեջ մտանք, որ աստծո օրհնությունը ունեցող որդիները այդպիսի բաներ պիտի չունենան։ Եվ սկսում են լրջորեն մտածել, ինչն ա պատճառը, եւ Պողոսի պես ասում են, Տեր Աստված, ինչն ա պատճառը, որ ես չարը ռեշտակը տանջում այս փորձությունները բերել ա մեր վրա։ Ուստեից արդեն օքին գործում ա ու ցույց ա տալիս այն ճանապարհը, որ դու պիտի ինչերից ազատվես, որը հիմա մենք ձեզ ցույց կտանք Տիրոջ օքիով։ Քանի որ սաստիկ ալեկոծության մեջ էինք, հաջորդ օրը բեռները դուրս նետեցին։ Առաջիկ այլը, երբ փոթորիկի փորձության մեջ ես մտնում, ովի պես Տեր ասում ես, ինչ եմ արել ես, ինչն էր պատճառը, որ ես չարիք հիվանդությունը մոտիկացավ, խնդրում եմ, կամ մեղքը լույսիան, կամ բժշկի օրինակի մար, կամ մեղքը լույսիան, այս նեղությունից ազատի, շատ եմ աղաչում քեզ։ Ու Աստված ցույց ա տալիս իր Սուրբ Օգու միջոցով, Սուրբ Մարգարեների, հովիվների, հոգևոր այրերի միջոցով, որ քո մեջ չխոստովանված ծանր մեղքեր կա, որ քո նավակը ծանրացրել ա, առաջինը պետի այդ չար ատելություն, անխաղություն, դատել, բամբասել, այդ բոլոր աղբերը պիտի դուրսը թափես, թեկուզ ծածուկում կատարել ես, բայց քո նավակը ինքան ա ծանրացրել, որ արդեն ընկղվելու ու քանդվելու մոտ ա։ Ուրեմն ես հաջորդ օրը բեռները դուրս թափելը, դա մեծ ու չխոստովանված մեղքեր են իլե քո մոտ, որ դու ինչքան գործեր ես ամաչել ես գազ խոստովանության, քո հոգևոր օրը չես վստահել կամ քաշվել ես, ու հետի մնացել ու ծանրացել և դևը ուզում ա դրանով կործանի քեզի, դրա համար պիտի վստահես, պիտի քննես քո հոգևոր այրերին, եթե մարդկանց մեջ տեսնում ես Քրիստոսը, Սուրբ և անարատ հավատ քարոզող ու ապրող Քրիստոսը, դու պիտի գնաս, կիսվես, որ քո անձը խառազանվի, և այդ տվյալ անձը քո համար պիտի բարեխոսի, որ քո մեղքերը ներումը հաստատվի, ներված են, բայց եթե քո անձը չխառազանաս ու չգնաս խոստովանության, քո անձի թաղման ու խառազանման, քո մեղքերի հաստատումը չի կատարվի, ու այդ մեղքերդ կմնան ծանր բեռի պես ու քեզի դեպի դժոխ կքաշեն, ինչպես գրված ա, ձեր մեղքերը իրարու հոգևոր ասուններին խոստովանվեցեք, և իրարու համար աղոտ կարեք, որ բժշկվեք, որտև գրված ա, երբ եկեղեցուց մեկը հիվանդ ա, ուրեմն մեղքեր ունի մեծ ամասամբ, կանչեք եկեղեցու հովիվներին, որ այդ մեղքերը աղոտ կանեն, ներվի ու դուրս թափեն, քո նավակը թեթևացնեն, և հոգևոր ծանրաբեռվածությունից թեթևացնեն քո հոգևոր նավակը ու շարունակեն հետագա գործընթացը։ Ուրեմն առաջինը քո մեջ, քո խշմտանքի մեջ պտտվող մեղքերը, ինչը որ Սուրբ Օգին խշմտանք առաջացնում, թեկուզ դա չես էլ իմանում մեղքա, կասկածում ես հոգևոր հորդ, հոգևոր հովից, սպասավորիդ, հարցրա, եղբայր կարող ա սրանից լինի, ինչ ես կարծում, դու ավելի հոգիով փորձառու ես, կարող ա իս բանից լինի իմ հիվանդությունը, որտեղ միտք եմ առնում։ Երկրորդ կետը, 19 խոսքից, երրորդ օրը նավի գործիքները մեր ձեռքովը դուրս նետեցինք, ուրեմն հոգևոր եսասեր նավարկության ժամանակ դու ունեցել եք շատ բնավորության գծեր ու անձի գործիքներ, որ մարմնավոր եսասեր նավարկության ժամանակ շատ պիտանի ա եղել,
Ձեր եսասեր գործերը առաջ տանելու, բայց հոգևորն ավարկության ժամանակ դրանք աղ պիտի համարենք։ Պիտի չնայենք, թե որքան թանգանոց կուրքա, որքան թանգանոց բնավորության գիծա, որքան թանգ-թանգ բաներ են բերել այդ բնավորության գծերը քո եսս ու քեզ արդարե։ Պիտի աղբ համարես ու նավը թեթևացնելով կրկին այդ եսասեր բնավորության գծերը թափես։ Ամեն օղոտ կանես, որ Տերը լրիվ թլպատի ու քեզ ոչնչացնի անարգության գերեզմանոցում թաղի քեզ։ Ուրեմն ինչ եսասեր բնավորության գծեր ունեք, չներել, չսիրել, չամփերել, կոպտել, վիավորել, խացել, կծել, բոլորը ծանրություն են ու եսասեր թանգանոց գործիք են, եսին հաճելի ա, այդ ամեն ինչը եսին դուրեկան ա, բայց գարշելի ա հոգևորին, գարշելի ա Սուրբ Օգուն։ Դրա համար հին մարդիր գործերովը, եսասեր գործերովը հանեք ու թափեք, որ ակնեք նոր, ամեն։ Հաջորդը 20 խոսք։ Շատ օրեր ոչ արև, ոչ ալ աստղեր կը երևնային և փոթորիկը քիչ չեր մեր վրա, ալ բոլորովին մեր ազատության հույսը կտրվեցավ։ Ըստ արևն ու աստղերը Սուրբ Օգու լուսավորության խորհուրդն ունի, արևը արդարության արեգակի խորհուրդն ունի, ուրեմն հոգևորապես մահ էր, մռայլ էր, խավար էր պատե, չկար Սուրբ Օգու առաջնորդություն։ Այդ Սուրբ Օգու առաջնորդությունը ունենալու համար ինչ պիտի անեն, եթե չեն տեսնում, ոգին չի գործում, ինչն է մեր անելիքը։ Որովհետև շատ օրեր ի վեր անոթի էին, անոթին հոգևոր սոված լինելու խորհուրդն ունի։ Պողոսը անոնց մեջ կայնելով ասավ, ո մարդիկ, պետք էր, որ ինձ մտի կնեիք և Կրետե են չի ելնեիք և այս տարապանքն ու վնասը չքաշեիք։ Ուրեմն հոգեով սոված, աստվածաշունչը չկարդացած, չկարդող ու աղոտքին տեղ չտվող մարդը մոլորվելու ա ու փոթորիկի մեջ ա լինելու, ու Սուրբ Օգու հաղորդակցությունը վերանալու ա և Սուրբ Օգու լույսը հեռանալու ա ու մարելու ա, որպիսի դրան կրկին ետ վերադարձնենք, ինչ ենք անում, գնանք կերակրվելու հոգևորապես։ Հիմա ալ 22 խոսք։ Հիմա ալ ձեզիկը հորդորեմ, որ սիրտ առնեք, քանզի ձեզ մեկու անձին վնաս մը պիտի չլա, միայն այն նավին։ Տեսեք արդեն վարսկան օվիվների խորհրդապատկեր, նավավարներից արդեն հույսերը կտրեցին, արդեն առաջնորդությունը տրվեցավ բարձյալի Սուրբին, Պողոսին, որ նա էր լսում Աստծո օգու ձայնը, և այս անելանելի վիճակից միայն Աստված իր ծառաների միջոցով, իր խրատներով պիտի դուրս բերեր, նավակը փակուղուց դուրս աներ։ Ամեն։ Բայց որ իրականից մեծ փակուղի են մտել, ուրեմն նավակը քարուքանդ կլինի, բայց գոնե միջի անդամները կփրկվեն ու կաստեն մելիտե, որը ճշմարիտ վեմի վրա հիմնված եկեղեցու խորհուրդն ունի։ Հիմա ալ ձեզիկը օրդորեմ, որ սիրտ առնեք, քանզի ձեզ մեկու անձին վնաս մը պիտի չլա, միայն նավին։ Նավը կրոնավոր եկեղեցու խորհուրդն ունի, որը իրականից առաջնորդվում ա խալբլված վարսկան հովիվների միջոցով։ Այդ նավը մեկ օր պիտի հանդիպի մի փոթորիկի, քարուքանդ լինի, բայց երանի նրանց, որ գոնե կփնտրեն ու կգտնեն ճշմարիտ օգիով ու ճշմարիտ աստվածաշնչով շարժվող եկեղեցի, կգնան ընդե, կաճեն, կմեծանան, Սուրբ կտառնան ու կփրկվեն։ Գոնե մենակ կրոնավոր եկեղեցին քարուքանդ կլինի նավակը, բայց օգիները կփրկվեն։ Ամեն։ Վասնզի այս գիշեր երևցավ ինձ իր եշտակ այն Աստծոյ, որուն եմ ես և որ կպաշտեմ, և ասավ, մի վախենար, Պողոս, կայսրի դիմացը պետք է, որ ելնես դուն, ինչ նշանակում, որ դու չես մեռնի, ուստի Աստված քեզի շնորհեց զանոնք, որոնք քեզի հետ նավի մեջ են։ Մի վախեցեք, ուրեմն քո համար այդ մնացած ժողովրդին էլ կպահեն։ Ուստի մարդիկ սիրտ արեք, վասնզի ես կավատամ Աստծոյը, որ այսպես պիտի լա,
ինչպես ինձ սվեցավ, միայն թե պետք է որ կղզիմը ինանք։ Ուրեմն կղզին Սուրբ Հոգով կառավարվող, հոգիով ու ճշմարտությունով Տիրոջ Աստծուն պաշտող, վեմի վրա հաստատված եկեղեցու խորհուրդը ուներ։ Ամեն։ Աստված ասում էր, եթե ուզում եք փրկվեք դու ազնակազմով, այդ նավակից պիտի փախնեք մի հավատարիմ զորավոր ամուր կղզի, որ փոթորիկից չի խախտվում, փոթորիկից չի խալվելվում, փոթորիկը կխփի ինքը քարուքանդ կլինի, բայց փոթորիկը խփումա ձեր նավակնա քարուքանդ լինում։ Ուրեմն ուշադիր եղեք, բոլոր աստվածաշնչից շեղված, մոլորված Տիրոջ զավակներ, եթե ուզում եք ձեր փրկությունը ապահովի, փնտրեք կղզի, փնտրեք հոգիով ու ճշմարտությունով և խոսքի վրա հիմնված եկեղեցի, և փնտրեք, որ մի տառով անգամ շեղված չլինի աստվածաշնչից։ Ամեն։ Այդ եկեղեցում դու ձեր ընտանիքների փրկությունը կապահովեք։ Եթե մնաք վարձկան հովիվների ծախված նավահավարների կողքին, դուք էլ կկործանվեք, նավավարներն էլ ձեր հետ, և ձեր ընտանիքները Աստծուց ոչինչ չեն ստանա ու դժոխք կգնա։ Հաջորդը 27 խոսքից, 14-րդ գիշերն էր, որ անդրիական ծովու մեջ կտարուբերվեինք, կես գիշերին նավավարները կկարծեին, թե երկրիմը մոտեցել է։ Գնդակը ձգելով 24 գրկաչապ գտան, քիչ մն ալ առաջ երթալով նորեն ձգեցին և 15 գրկաչապ, տեսեք, զգում են, որ մոտիկանում են դեպի ապ, ուրեմն ճողոպրենք, մեր անձը փրգենք, հոտը ինչ կլինի թոլինի։ Վարձկան հովիվներն այսպիսին են, երբ փորձությունը գալիս է, փոխանակ մնան Դավիթի նման պատերազմի դաշտում, մինչև վերջի թշնամուն չհաղթեն, չեն գնա հաղթանակ Աստուն, բայց ինչպես Հովանու ավետարանի 10-րդ գլխում բարի հովի առաքի մեջը Տերը ինչ ասում, որ վարսկանը, որ հոտը իրենը չի, հենց տեսնում ա փոթորիկը գալիս ա, ուզում ա փախչի իր կաշին փրկելով։ Նա մենակ իր փրկության մասին ա մտածում, հոտը իրենը չի, որտեղ նա վարսկան ա, հոտից գարնուկներ կկորեն ցիրուցան կլինեն, իրենը չի, իր եսը փրկի, բայց բարի հովիվը ամեն անարգանքը կդնի մի կոմ, կաղաչի, կխնդրի, որ այդ գարը գոնե այդ գայլի ճիրաններից ետ գա, բայց եթե գարը չի ուզում գայլի ճիրաններից ազատվի և չի էլ թողում իրեն օգնես, դու ոչինչ չես կարա անի, արդեն այդ գարին դու սպիտի անես ու միայն նրա համար աղոթես, որ գոնե Աստված ողորմի իր կույր աչքերը բացի։ Հիմա այս վարսկան հովիվների խորտապատկեր նավավարները փախնել էին ուզում նավից, բայց հոգու ձայնը լսող Պողոսը մնաց նավի մեջ, մինչև վերջի հոգուն փրկությունը ապահովեց Տերովը։ Ու վախենալով, որ չլաթ է քարքարոտ տեղինան, ետևի կողմեն 4-ը խարիզ ձգեցին և անցկությամբ լուսանալու կսպասեինք։ Իսկ նավավարները նավեն փախչել ուզելով, մակույ կծովը իջեցուցին, ձևաստելով, թե առջևի կողմենալ խարիս պիտի ձգեն, մթամ նավի ապահովության համար ենք, մակույկ իջեցրեց, ծովը նայենք, բայց փախչելու նպատակ ունեին, փախչեն կղզին մոտա, ապ են ասե փրկվեն, թե նավին ինչ կլինի, ազնակազմին ինչ կլինի, իրենց չի հետաքրքրում, որտև իրենք վարսկան են, միայն իրենց անձը փրկելու ետևի են վազում, իսկ բարի հովիվը կուզա ինքը մեռնի, բայց հոտը փրկվի։ Բայց Պողոս ըսավ հարապետին ու զինվորներուն, եթե ատոնգ նավի մեջ չկենան, դուք չեք կրնա ազատվիլ, այդ նավավարները պիտի մնան, իրենց կաշիները փրկելով ուզում են փախտեն, եթե թողեք նրան գնան, դուք կկործանվեք։ Փարտիրոջը արդեն զինվորները և նավի մնացած ժողովուրդը լսում և նազանդվում էին հոգու ձայնը լսող հալածված ու չարչարված Պողոսին, տեսեք ինչ կատարվավ։ Այնուհետև զինվորները մակույկի չվանները կտրեցին և թողեցին, որ հեռանայ։ Արտում Պողոսը կաղաչեր ամենուն, որ կերակուր ուտեն, ասելով, տեսեք,
Եթե ուզում եք Աստծո արդարության արեգակը, Սուրբ Օքին ձեզի առաջնորդի, որ լուսին արև, լուսինն ու աստղերը ու արևը չեր երևում, խորհուրդ էր, որ Սուրբ Օքու առաջնորդություն չկա, եթե կրկին ուզում եք առաջնորդ, թե ուրեմն դու պիտի գնաք հոգևոր կերակուր ուտելու։ Մի ինչպես հետանոս ժամանակ չունեիք Սուրբ Օքի և առաջնորդություն, գրկին գնացիք, հոգևոր կերակուրը ստացաք, Սուրբ Օքին իջավ առաջնորդեց։ Հիմի հիշիր, որտեղից ես ընկել, գիրքը պակասեց, Սուրբ Օքու առաջնորդությունը վերանում ա քեզանից։ Գիրքը նորեն եթե կավ, արդարության արեգակը կծագի, կփայլի ու քեզ առաջնորդի դեպի նավահանգիստ, ամեն դեպի մելիտ է գաղզի։ Ուրեմն երբ դու տրվեք գրքին, արդեն Աստված ձեզի կտանի գրքի վրա, վեմի վրա հիմնված եկեղեցի, որը մելիտեի խորհուրդն ունի։ Արտում Պողոսը կաղաչեր ամենուն, որ կերակուր ուտենսելով, այսօր 14 օր է, որ դուք սպասելով անոթի մնացել եք, ու բանը կերած չեք, ուստի կաղաչեմ ձեզի, որ կերակուր ուտեք, վասնզի այսալ ձեր ազատության համարա, փոթորիկից ու նեղությունից միայն դուրս գալու ճանապարհը գրքին ու աղոթքին տրվելն է, վերջ չկա ուրիշ հնար, և գիրքն ու աղոթքը ամեն ցավ կբուժի և ամեն նեղությունից կազատի։ Հիշեք 50 սաղմոսը, նեղության մեջ ինչի կան չէ, և ես կազատեմ ու դունձի փառք պիտի տաս։ 34 սաղմոսը, արդարի նեղությունները շատ պիտի ըլլա, բայց Տերը բոլորից պիտի փրկե անոր, ինչ իմար պիտի փրկե, որ Աստված փառավորվի այդ փրկվածի բերանով։ Ուստի կաղաչեմ ձեզի, որ կերակուր ուտեք, ասենզի այսալ ձեր ազատության համար է, քանզի ձեզ մեկու գլխի մազը պիտի չկորսվի, ասո ճշմարիտ ովիվ ինչ որ ասում է իրոտի հաստատուն, իրեն հետևող, իրեն միջինին լսող քրիստոնյային ոնց ասում ատենցա կատարվելու։ Եթե մեղկա գործ է ասելյա ծեծես ուտելու, եթե պարտացել ասելույա կպատժվես, ատենց էլ պիտի կատարվի, որ մանուկը զգա, եթե զղջալույա զղջա ու դառնա նորեն, իր հոգևոր ճշմարիտ հոր ետևից գնա ու տիրոջ հետևի։ Իսկ եթե հողովի խոսքը չի կատարվում, ուրեմն նա ստի հայրն ա, նրա մեջ բնակվում, նա սուտ մարգարեա։ Հանդիմանելու ժամանակ եթե սխալը հանդիմանում, իր հանդիմանությունը արժեք չի ունենա, իսկ եթե մեղքի համար հանդիմանում չեն ապաշխարում, այդ չընդունողները կծեծվեն ու կզգան, որ նրանց բերանից Տերն ա խոսել։ Այսպես ասելով, հացը առավ ու ամենուն առջև Աստծո մեջ գոհացավ ու կտրելով սկսավ ուտել, սա հոգևոր ացի խորհուրդն ունի, ինքը կերավ և օրինակ ծառայեց մնացածին, ամենքնալ սիրտարին և իրենք էլ կերակուր կերան։ Եսի մարմնավոր կերակուր են ուտում, բայց խորհուրդն ա հոգևորի։ Նավի մեջ 276 հոգի էինք, երբ կշտացան կերակուրով, եսի հոգևոր կերակուրը նկատի ունի, նավը տետևածուցին ծորենը ծովը թափելով, այ ուշադիր, ստեղ խոսում է և հոգևոր և մարմնավոր կերակուրի մասին, ուրեմն ծորենը պարզ գիտենք մարմնավոր ացի խորհուրդն ունի, երբ ասում է հոգևոր ացով կերակրվան, խորհուրդով է բացատրում, արդեն նրանց միջից դուրս եկավ մեղսալի հացը, ինչպես երբ Քանանի ծո անապատում էին, հոգևոր ացն էին ուտում, մարմնավոր ացի կարիք չկար, երբ եկան Մովաբի հաց այդ երկրի, Մովաբի երկիրը ու այդ երկրի պտղիցը կերան, ուշադիր եղեք, ինչ ա գրվում, երկնքից մանանա գալը դադարեց։ Ուրեմն հոգու կերակուրը վանում ա մարմնի կերակուրին, մարմնի կերակուրը հոգու կերակուրին, եթե առաջտային մտնում ա հոգևորը, մարմինը քչանում ու դուրս ա վռնդվում, ընդենց էլ իրականից հոգու կերակուրով շատ կերակրվողները զորանում են, աճում են, փոթորիկները խափանվում ա, դևի ծրագիրը քանդվում ա, և նրանց միջից մարմնավոր շատակերությունը աշխարի մեջ ա թափվում, հեռանում ա, հոգևոր քչակերները դառնում են հոգևոր շատակերներ, իսկ եթե մեկը հոգևորապես շատակարդում, աղոթում և կերակրվում, մարմնի կերակուրի կարի քիչ ա զգում կամ չի զգում, ամեն։ Ուրեմն ինչ ա կատարվում, որ մարմնի կերակուրը հոգու կերակուրին ա դուրս վռնդում,
Հոգու կերակուրը մտավ, մարմնի կերակուրն է քչանում ու դուրս վռնդվում։ Ուրեմն ով հոգու կերակուրն է շատ ուտում, հոգևոր ավատացյալ է դառնում, ոչ թե մենակ ուտում, կարդում և ապրում, ոչ թե խոս, կապագործ։ Եթե դու շատ կարդում ես, չես ապրում այդ հեզ ու խոնար կյանքը, դու ավելի շատ կդատվես և դժողքի որով այնը կգնաս։ Նավաբեկություն, ուրեմն ես խորդավոր կետերը յուրականչուր փորձության մեջ ընկածին պետք է, մենք ունենք տիրոջմով պատգամ Փոթորիկից ազատագրում, որ հաճախ պատում ամես, էդի միշտ լսեք ձեզի ավելի մանրակրկիտ տերը բացատրելա և աստվածաշնչից էլ տարբեր համարներով հաստատելա, որ իրականությունը։ Նավաբեկություն, արդուն ծամակը չէին ճանաչեր, ճանչնար, միայն ծոց մկը նշմարեին, որ ծով եզերկ ուներ ու կխորեին հնարք մգտնել, որ կարելի ըլլան նավը անոր մեջ մխել։ Խարիսմը կտրելով ծովը ձգեցին, ուղեկներու կապերը թուլացուցին և առագաստը ովին բանալով դեպի այն ծով եզերքը գնացին։ Տեսեք, երբ հոգևոր կերակուրը մտնում է, Սուրբ Հոգու առաջնորդությունը գալիս է, այդ կագնաստեղից խարիսները կտրվում է, ինչ մեղսալի բաներ կո կտրում ու կցում ես աշխար ծովը, ղեկի կապերը, որ կապված էր, չեր շարժվում տեղից այդ գաղջնավակը, քանդվում է, առագածը հոգևոր քամուն է բացում ու շարժվում է դեպի առաջ, նավահանգիստ կամ կղզի։ Այնպիսի տեղմը ինկան, որու երկու կողմը ծով էր, նավը նստեցուցին, նավի առջևի կողմը խրվեցավ և անշարժ մնաց։ Տես գնաց ու այդ կլոնավոր նավը հակավ ամուր վեմի վրա հաստատված այդ կղզին, որ այդ կրոնավորներին ուրիշ ձևի չկա պրկություն, միայն պիտի փախնեն վեմի վրա հաստատված եկեղեցին, եթե ուզում են փրկվեն։ Հիշեք Սարդիկեից «Լավերը փախամ Ֆիլադելֆիա»։ Ուշադիր լսեք եկեղեցիների պատգամի մեջ, կտեսնեք էդի 7 եկեղեցիների պատգամը։ Եթե մի կողմը ալիքներու սաստկություն են, կքանդվեր, զինվորներն ալ խորուրդերին, որ կապվածները սպանեն, որ չլաթե մեկը լողա ու փախչի։ Տեսեք Սատանայի աչքը փրկության առաջնորդող Պողոսի վրա էր, նա որոշեց բոլոր բանտարկյալներին սպանի, որ մեջտեղը մեռնի Պողոսը, որ այդքան մարդկանց փրկության առաջնորդեց։ Դրա համար Դևը գազազելու է սպասավորի, Սուրբ սպասավորի դեմ, ամեն մեկի միջեցով նրան սպանելու, վնասելու, վախաստելու, ծրագիրը մշակելու, բայց խափանվելու է, եթե այդ սպասավորը տիրոջ հոգիով լեսվում, ամեն օր գրքի աղոթքի կյանք նա շատացնում, նրան դիվային ոչ մի ոռոգայթ չի վնասի, ամեն։ Բայց հարյուրապետը թե հարյուրապետին Աստված օգտագործեց, բայց հարյուրապետը, որ Պողոսը ազատել կուզեր, արգելեց անոնց այս խորհուրդը, և հրաման տվավ, որ լողալ գիծողները առաջ նետվին ու ցամաք ելնեն, և մնացածները ոմանք տախտակներով և ոմանք ուրիշ բաներով, և այսպես ամենք ազատվեցան ու ցամաք ելան, և հայտնվան Մելիտե կղզի։ Ուրեմն այդ կրոնավոր նավից ոմանք ցավի պատճառով, ոմանք վշտից չազատվելու պատճառով, տարբեր մարմնավոր ու հոգևոր կարիքներով կփախչեն դեպի Մելիտե, որը հոգիով ու ճշմարտությունով առաջնորդվող եկեղեցու խորհուրդն ունի։ Հիշում եք Հովանես Ավետարանի 4-րդ գլխում Աստվածը սամարյացի կնոջը, հայր ասավ, Աստված ուզում է, որ բոլորը հոգիով ու ճշմարտությունով Աստծուն երկրպագեն, որտև հայրը այդպիսի երկրպագուներ է ուզում, ամեն։ Եթե ուզում ես փրկվես, ուրեմն պիտի հոգիով ու ճշմարտությունով Աստծո խոսքի վրա հիմնված ճշմարիտ եկեղեցի գտնես, կեղծ կրոնավոր նավակներ արդեն բոլորս տեսնում ենք, որ քարուքան դալինում ու վարսկան հովիվները փախչում են ու փրկություն էլ չեն խոստանում, որտև առած խաղաղության ու սրբության Տերը մեկը չի տեսնի,
Ուրեմն քննեք այդ եկեղեցում աճում ա խաղաղությունն ու սրբությունը։ Այդ եկեղեցի գնալով դու վերափոխվում ես օրորի Քրիստոսին ես նմանվում, ներող, սիրող, անարգանքն ու առամարանքը տարող։ Ամեն։ Եթե ոչ, ուրեմն զգուշ եղիր։ Պարզա, այդ եկեղեցում չունես փրկություն։ Գնային եկեղեցին, որ միայն Աստվածաշնչով ա շարժվում եւ միայն Սուրբ Օգու ձայնն ա լսում ու կառավարվում։ Եվ ամեն արծի դեպքում ասում ա բոլոր մարդիկը լանցուտ խոսքը մնա ճշմարիտ, այսպես սկսե Աստվածաշունչ գիրք, ամեն։ Այդ քո արծի պատասխանը, փառք Տիրոջը։ Այսքանով ավարտեցինք նավաբեկության այդ գլուխը, 27-րդ գլուխը։ 28-րդ գլուխ Մելիտե։ Դե արդեն հասկացաք, որ Մելիտեն վեմի վրա հաստատված Սուրբ եկեղեցու խորուրդ ունի, խորուրդով։ Հիմա տեսնենք Փոթորիկից զարկվածներին ինչ ձևի են ընդունում Մելիտեում, այդպես ընդունեն կրոնիավոր նավերը, որ քարուքանդալինում եւ ոգիները փախչում են Մելիտե, մենք իրավունք ունենք այդ ձևի գրկաբաց սիրով ընդունել, հարգել և ամեն մի սերն ու ծառայությունը ցույց տալ այդ Փոթորիկից փախածներին։ Հիմա ոմանք հասկնան, կգնատեն Տիրոջ արածը, ոմանք չեն հասկնա Աստված իրանց հետ, բայց կարևորը մենք մեր Տեր Աստծո խոսքը կատարելու հյուրասիրության, ջերմ, սիրով մեր վերաբերմունքը ցույց տանք յուրաքանչյուր Փոթորիկից զարկված, սառած, անձրևի տակ մնացած Քրիստոսի գառանը, որտեղ ամեն մեկը, որ եկեղեցի ա գալիս, պիտի զգուշ լինենք, եւ կարա Տերը ղրկած լինի, եւ կարա Դևը ղրկած լինի։ Տիրոջ ղրկածը երբեք չի եռանա ճշմարիտ սրբություն եւ անարատություն քարոզող խիստ եկեղեցուց, Դևի ղրկածն էլ չի կարա մնա ճշմարիտ հոգիով ու ճշմարտությունով շարժվող եկեղեցու մեջ։ Նրա միջի խավարը կգարշի ու կփախցնի իրեն Սուրբ եկեղեցուց։ Իսկ եթե մի խավար ընկել էր Քրիստոսի գառան ետևից, և Քրիստոսի գառը եկավ ու Մելիտե զորավոր եկեղեցում տեղ ունեցավ, արդեն խավարը կվախի ու կերանա այդ գառնուկից, որտեղ իրենից զորավոր Տերը արդեն նրան ներս ա ընդունե, և Տեր Հիսուս էլ ասում ա՝ ինձ գալացողին երբեք դուրս չեմ հանի։ Ամեն։ Հող փառավորվի Տերը։ 28-րդ գլուխ Մելիտե։ Երբ ազատվեցան, հասկացան, թե այն կղզի անունը Մելիտե։ Դե դու լավ գիտեք, որ հոգևորապես ազատություն միայն ճշմարիտ եկեղեցին կարա տա մարդկանց, ամեն։ Երբ բնիկները քիչ մարդասիրություն չցուցուցին մեզի, վասնզի կրակ վառեցին, այսի ջերմությամբ սիրով ընդունելնա, կրակ վառեցին և մեզի ամենք սալ ընդունեցին մեր վրա հասած անձրևին ու ցուրտին համար, կրոնից եկածները բոլորը գաղտ, սառած, տուժված փորձանքի մեջ ընկածներն են։ Պարզա, այս եկեղեցում պիտի տաքանան, ջերմանան, խաղաղվեն, բժշկվեն Մելիտեի եկեղեցին, որ Մելիտեի ես կղզին խորուրդնա վեմի վրա հաստատված եկեղեցու, ընտեղ ամեն ծառայությունը ճշմարի ժամանակին ա կատարվում։ Երբ Պողոսը շատ խիրմը ժողվեց և կրակին վրա դրավ, տաքությունեն իժմը ելավ, անոր ձեռքը բռնեց։ Բնիկներն ալ երբ այն գազանը տեսան անոր ձեռքեն կախված, իրարուսին անշուշտ ասիկա մարդասպան մնե, որ թեպետ ծովեն էդ Փոթորիկեն ազատվեցավ, չմեռավ, բայց արդարությունը թող չտվավ, որ ապրի։ Ուրեմն ինչն ա նաևս դե, տեսը բնիկները եկեղեցում մանուկ քրիստոնյաների խորուրդն ունի, որ նրանք կարգեն կսիրեն, բայց կարող մի հատ փորձության ժամանակ դատեն մարդկանց, բայց նաև էսի ինչ խորհուրդ ունի, որ այդ եկեղեցում Աստված հրաշքներ կարա գործի, անգամ օձը կխայքի այդ եկեղեցու անդամներին, ամեն հասուն անդամներին, և այդ օձը չի կարա այդ իրա խայթելով վնասի ճշմարիտ եկեղեցու լեցուն անդամներին, ամեն, անգամ հրաշքով այդ օձը կսատկի, բայց իրականից այն անձին, ում որ խացել ա օձը կամ թույնել են նրան,
նրան վնաս չի լինի, ինչպես վնաս չի լավ Սատուսուն տար ճշմարիտ հնդիկ քարոզիչին, որ նրան իր հայրը թույն է ճշմարտության համար, քրիստոնեություն ընդունելու համար, բայց չկարողացավ նրա հավատքը փոխել եւ նրան դավանափոխ անել, ամեն։ Իսկ որտեւ գրված է նաեւ Մարկոս ավետարանում, որ անորի ինը գանի Քրիստոս կակնի հոգով ու կմկրտվի, իշկանի նորանոր լեզուներով կխոսի ու կաղոթի, մարդ դեղեր խմի պիտի չմեռնի, հիվանդներու վրա ձեռք կդնի ու կարողջանա, նույնը մերիտ է կղզում կատարվավ այդ ամեն բաները։ Իսկ անի կագազանը կրակի մեջ թոթելով, թոթափելով էլի, իրեն վնասմը չտվավ, չեղավ, բնիկները կսպասեին, որ անի կա ուրենա կամ անկարծակի մեռած ընկնի, բայց շատ սպասեցին ու տեսան, որ անոր վնասմը չեղավ, կարծիքները փոխելով ասին, թե Աստված մն է, էլի Աստուց է էսի։ Այնատեն բոլորտինքը այնտեղին բոլորտինքը կղզի գլխավոր մարդու ագարակները կգտնվեին, որուն անունը Պոպրիոս էր, ան մեզ ընդունեց եւ 3 օր հյուրասիրությամբ մեզի իրենքովը պահեց։ Տեսեք ինչեր կատարվավ. ջերմություն, քաղցրություն, հյուրասիրություն, բժշկություն, հրաշքներ, ամեն եկեղեցում պիտի լինի այս ամեն բաները։ Պոպրիոսի հայրը ջերմով ու թանչքով հիվանդացած պարկած էր։ Պողոսը անոր քովը մտավ և աղոթք ընելով ձեռքերը անոր վրա դրավ ու բժշկեց զանիկա, ու երբ անիկ ասիկա եղավ, ուրիշ հիվանդներ, որոնք այն կղզի մեջ էին, կուգային ու կբժշկվեին։ Տեսեք բոլոր հիվանդները, նորից եմ կորդում, Պոպրիոսի հայրը ջերմով և թանչքով հիվանդացած պարկած էր, Պողոսը անոր քովը մտավ և աղոթ կնելով ձեռքերը անոր վրա դրավ ու բժշկեց զանիկա, ու երբ ասիկա եղավ, ուրիշ հիվանդներ, որոնք այն կղզի մեջ էին, կուգային և կբժշկվեին, անոնք շատ պատիվներով ալ մեզ պատվեցին և մեր երթալու ատենը պետք եղած բաները տվին։ Ուրեմն այդ ճշմարիտ եկեղեցու մեջ հիվան չի կարա մնա, լրիվ կբժշկվեն, հյուրասիրեն, սեր ցույց կտան, ջերմություն ցույց կտան, ամեն հրաշքն ու բժշկությունը կկատարվի վիր միջոցով, Աստծո միջոցով, Աստված ում կօգտագործի, որտեղից ինչ հոգիներ կբերի ու կհավաքի իր միաբան եկեղեցին, սա Տիրոջ ծրագիրն ամեն, ասավ ես իմ գառներին տարբեր տեղերից կբերեմ, գառներին ու կդարձնեմ մեկոտ մի կովի, ոչ թե ես իմ եկեղեցիներին, Քրիստոսը մեկ եկեղեցի ունի, հոգի ու ճշմարտությունով շարժվող, բայց վարսկանից գրանցված հովիվներիս համարը վեկալում են ու ասում են, Աստված չի ասե ես իմ եկեղեցիները կմիավորեմ, ոչ, այդպես բան չի ասե, Քրիստոսը մեկ եկեղեցի ունի, նա ասել է ես իմ ծիրուցան եղած գառներին կրոնավոր գայլերի ճիրաններից կազատեմ, կբերեմ ու իմ փարախում տեղ կտամ, պարզ է։ Դրա համար էլ կանչվածները շատ-շատ են, ընտրյալները քիչ, այսօր կանչվածներից նա հավաքում է իր ընտրյալ սուրբերին, որոնք սրբության համար հալածվել ու չարչարվել են, Հովնաթանի ժամանակվան միաբանությունն է կատարվում, որ ծմագներում տապազները, վախից թշնամուկով մանցածները, երբ տեսան Հովնաթանի կատարած գործը Տիրոջմով, ելան միացան Իսրայելի գնդին ու ջարդ տվին թշնամուն։ Այսօր Աստված մեր նման ոչիշտերի միջոցով այդ գործն է կատարում իր ծիրուցան եղած գառներին, կրոնավոր գայլերի ճիրաններում տառապողներին, հավաքում, բերում, դարձնում մեկոտ, մեկովի, մի վարդապետություն, որտեղ Պողոս առաքյալն ասել է, եղբայրներ, կաղաչեմ ձեզի, որ դառնաք մեկ շունչ, մեկ հոգի, մի մտածմունք, այն միտքը ունենաք, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Դրա համար բոլորը պիտի սնվեն մեկ գլխից, մեկ հո եպիսկոպոս, մեկ հզոր առաջնորդ պիտի ունենա հոտը, հարյուրավոր օգնականներ ու հազարավոր հոտ, նա առնի Աստուծ տա օգնականներին, օգնականներն էլ ժողովրդին, և մի խմոր պիտի լինեն,
մի խմորում, մի զանգված, որ ամեն մեկի չփվելուց նույն վարդապետությունը ճաշակես։ Իս բոլոր օտար վարդապետությունները բերողներին տերն, ասում անգամ տունը չընդունես, անգամ հոտ չընդունես, քննիր դուս անիր անոր, ամեն։ Գիտենալով նա հպարտացածա ու մեղ կգործի տիրոջ խոսքերից խոտորվելով։ Եթե խոսքին ակառակ վարդապետություն եք նկատում, հանդիմանեք, մի թողեք, որ այդ օտար որոմները ցանեն մանուկների մեջ։ Մելիտեն Ռոմ, 3 ամիս հետո Ալեքսանդրիական նավովը ճամփա ելանք, որ ձմեռը այն կղզին անցուցել էր, էլի անցկացրել էր, եւ դիոսկուրացիներու նշան ուներ։ Սիրակուսը հաստելով երեք օր հոնկեցանք, անկե ալ պտույտ մտալով ռեգիոնի մոտ էր, էլի։ Մեկ օր հետո, երբ հարավ սկսավ փչել, 2 օրեն պատիո ղոս հասանք, հոն եղբայրներ գտանք, որոնք աղաչեցին, որ 7 օր իրենց քովը մնանք ու ետքը Ռոմ ելնենք։ Եղբայրները, երբ մեր վրայով լսեցին, մեզ դիմավորելու ելան մինչև Ափիայի վաճառանոցը ու 3 պանդոկներ։ Պողոս զանոնք տեսնելով գողություն տվավ Աստծոյը և սիրտ առավ։ Դե տեսավ, որ արդեն այս վայրում այն Երուսաղեմից ծվրվազները լուրը հասցրել են ու քրիստոնյա եղբայրներ կան, և նա շատ ուրախացավ, որը տեղ էլ մենակ չմնաց, թեկուզ Տերը միշտ իրեն հետ էր, բայց ուրախություն ա բերում, որ գնում ենք մի տարած, տեսնում ենք մի որոշ խմբավորում, ճշմարտության մեջ մնալով, չարչարված ու հալածված խոսքին հավատարիմ են մնացել, դա մեծ ուրախություն ա ճշմարիտ Սուրբի համար, որ աշխարհի ամբողջ ծայրամասերում էլ լինի ճշմարիտը քարոզող միսիոներական փոքրիկ ջոկատներ ու խմբեր, ամեն, որոնք ալացվում են ճշմարտության համար ու երբեք չեն ծռվում Աստվածաշնչից։ Ռոմի մեջ տեսեք ինչ արավ Պողոսը կրոնավորներին ու հրյաներին, նույն այսօր մենք պետք է անենք, հրյաների մեջ ընդունենք, ամենքին խրատենք, ոմանք ընդունեն, ոմանք ծաղր կանեն, ոմանք այոյեն, բայց ոմանք էլ կընդունեն ու կփրկվեն, ամեն։ Հիշեք, Հիսուսի կարոզները կամ Պողոսի կամ Պետրոսի բոլոր հրյաները չեն ընդունե, բայց ելել են համ հրյաներից ընդունողներ, համ եթանոսներից։ Երբ Ռոմ մտանք, հարապետը կապվածները զորապետին հանձնեց, իսկ Պողոսին հրաման եղավ, որ իր պահապան զինվորներուն քովը կենատե, արդեն ստեղ չխրգեց Պողոսին իր բարեկամների մոտ, որտեղ արդեն ստեղ կայսրին պտի դիմացը կողներ, արդեն իրա վրա խոսակցություններ կլար, որ բանտարկյալին ազատություն ատվեն։ 3 օր հետո անրյաներուն գլխավորները կանչեց, թե Պողոսը կանչեց, ու երբ մեկտեղ եկան Սավանոց, մարդիկ եղբայրներ ես ժողովրդին կամ հրեական սովորություններին դեմ բանը չրած Երուսաղեմեն կապված ռոմիացիներուն մատնվեցա։ Դե ինքը դեմ չի էլը, չի ակառակվել, չարախոսություն չի արել, բայց հրյաները իրեն ատելով են կապե ու մահվան են որոշ է մատնել, ամեն։ Որոնք երբ զիս քննեցին, ուզեցին, որ արձակեն, վասնզի ին վրա սմեռնելու անցանք մը չկար, բայց երբ հրյաները հակառակ կեցան, պետ եղավ, որ կայսրին բողոքեն, ոչ թե իմ ազգիս դեմ ապստամբություն մը ունեցողի պես, ոչ թե հրյաներին եմ դատի տվել, իմ շահերը պաշտպանելու համար եմ կայսրին դիմե։ Ուստի այս պատճառով աղաչեցի, որ ձեզի տեսնեմ ու ձեզի խոսեմ, վասնզի Իսրայելի հույսի համար ես այս շղթաները վրաս կկրեմ, անոնք կլսին իրեն, մենք ու վրայովը տրիաստանեն, ոչ թուղթ մը արինք և ոչ եղբայրներեն մեկը հոս գալով քո վրայովը չարախոցություն մը պատմեց կամ խոսեցավ։ Ուրեմն տեսեք ինչքան անկազմակերպ էին հրյաները, բանը կսկսեին ու հետևելու
չէին հետևի մինչև վերջ, որ ավարտին հասցեին։ Բայց դրանց նպատակն էր Պողոսին Երուսաղեմից դուրս անեն։ Փորձեցին սպանել, չկարողացան, բայց կիսից թողեցին եւ հեռացան։ Բայց իսկական քրիստոնյաները, եթե իհարկե դա որոմա եկեղեցու համար, իրականից նա շեղված ուսմունք է քարոզում, պիտի ամենտեղ հայտարարեն ու պայքարեն, որ այդ վտանգավոր անձը հեռու մնա հոտից։ Բայց ոնց նայում ենք, իրանց համար դա այդքան էլ չէր հետաքրքրում։ Բայց կաղաչենք, որ քեզ մելսենք, թե դու ինչ մտքի վրա ես, սա արյաների ղեկավարները հարցնում են Պողոսին։ Վասնզի, մենք այդ աղանդի վրայով տեղեկացած ենք, որ ամենտեղ ատոր դեմ կխոսին։ Ուրեմն տեսեք, Պողոսի կարոզած ճշմարիտ քրիստոնեությունը շեղված արյաների մար աղանդավորություն էր։ Ես կկարոզեմ խաչյալ Քրիստոս, ինչի իմարություն ա հեթանոստերին և գայթակղություն ա, աղանդա իրաս մտածելով հերյաներին, ամեն։ Եթե քո կարոզած ճշմարիտ ուսմունքը հիմարություն չի շատ հեթանոստերի կողմից և աղանդավորներից գրանցված կրոնավոր կազմակերպությունների կողմից չի ալացվում և աղանդամարվում, ուրեմն Պողոսի կարոզած այդ ճշմարիտ քրիստոնյա ճանապարհի մեջ չես դու, ամեն։ Նրանք պիտի գարշեն, իսկական սուրբերին պիտի ալացեն, ասեն, որ նրանք աղանդավորներ են, բայց աղանդավորը նա չէ, որ հրիան ա ասում, աղանդավորը նա ա, որ աստվածաշնչի խոստն ա զանցանում։ Այո, իրանց համար մենք շեղված ու մոլորված ենք, բայց ոչ թե աստվածաշնչից, ապա իրենց կեղծ կրոնից ու վարդապետությունից։ Օրմը որոշելով շատերը գնացին իր բնակաստեղը, որոնց աստծո հետակավորությունը կծանուցաներ վկայությունով և կհամոզեր զանոնք Հիսուսին վրայով, Մովսեսին, օրենքին ու մարգարեներեն սորվիլ, առավոտեն մինչև իրիկուն։ Ուրեմն Մովսեսից, մարգարեներից, բոլոր մարգարեական գրքերից սովորեցնում էր, էլի, մեկիչստեմ միտքը թերի ա, նորից էլ կարդամ, կհամոզեր զանոնք Հիսուսի վրայով, Մովսեսին, օրենքեն, էլի, օրենքին ա, օրենքեն ու մարգարեներեն սորվիլ, որ օրենքն ու մարգարեները Հիսուսի մասին են խոսե, առավոտեն մինչև իրիկուն։ Ոմանք հավատացին սասներում, ոմանք չհավատացին, ամեկը չէ, որ կարան հավատան, ով ընտրված ա կհավատա, ով էլ ընտրված չէ կգայթակղվի ու կհեռանա, և իրարու հետ չմիաբանված, տեսեք, հրյաները երբեք իրար հետ միաբան չեն էլը։ Եթե ուզում ես իմանաս տվյալ եկեղեցին կեղծ կրոնա, հրյայա թե ճշմարիտ քրիստոնյա, մտի ու քննի, մեկը մեկի հետ միաբանություն կա, իրար հետ եթե միաբան չեն, մեկ շունչ մեկ հոգի դարձած չեն, դա ճշմարիտ եկեղեցի չի, ամեն։ Եվ իրարու հետ չմիաբանված գնացին, ու Պողոսը խոսք մսավ, որ տեսավ չեն միաբանվում, չեն ընդունում, որոսավ տեսեք ձեր վրա ուրեմն կատարվում այս մարգարեական խոսքը։ Սուրբ ոգին աղեք խոսեցավ մեր հայրերուն, Եսայա մարգարեի միջոցով եւսավ, գնա ժողովրդին եւսե, լսելով պիտի լսեք ու պիտի չիմանաք, և տեսնելով պիտի տեսնեք ու պիտի չտեսնեք։ Ասենզի այս ժողովրդին սիրտը թանձրացավ, և իրենց ակաժներովը ծանր լսեցին ու աչքերնին գոցեցին, որ չլատը իրենց աչքերով տեսնեն և ականժներով լսեն և սրտով իմանան ու դարձի գան, և ես զանոնք բժշկեմ։ Ուրեմն սա կատարվավ, այսօր կատարվածա բոլոր աղանդավորների վրա, եթե նրանք ճշմարտապես լսեին աստծո ձայնը, ճշմարտապես տեսնեին ու նասանդվեին, նրանք բոլորը հոգիով ու մարմնով բժշկված կլինեին։ Ուրեմն այն հավատացյալը, որ ցավերով տառապում ա, այս մարգարեությունը կատարված ա, նրանց սրտերը թանձրացավ, կարծրացավ խոսքի դեմ, հակառակվեցան և ապստամբեցին ինձ դեմ, Եսայի առաջի գլուխն ասում, և իրենց ականջները խլացրին, փակեցին, որ չլսեն աստծո խոսքը, ու իրենց աչքերը փակեցին,
որ չլատ է իրենց աչքերով տեսնեն, ու ականջներով լսեն ու սրտով իմանան ու սրտով դարձի գան, եւ ես բժշկեմ անոնց։ Ուրեմն հրյաները, բոլոր կեղծ քրիստոնյաները, որոնք ցավերով տարապում են, կեղծ են, հոգով կույր, խուլ ու անթլպատ, դրա համար նրանք չեն կարա ճշմարտություն ընդունի։ Հովանեսը ինչ է ասում ավետարանիչը։ Ատոր համար ասում է, դուք չեք ընդունում այս խոսքերը, որտեղ դուք իմ հորից չեք։ Ով որ իմ հոր մեզ սովրածա, կլսի ու կհասկանա այս խոսքերը, ես ինքն իր մեմ ասում, թե հորից առել եմ ու փոխանցում եմ ձեզ։ Ամեն։ Ամեն։ 28 խոսք։ Ուստի հայտնի լա ձեզի, թե Աստծոյ փրկությունը հեթանոստերուն ղրկվեցավ, եւ անոնք մտիկ պիտի ենեն։ Ու երբ ասիկա ասավ, հրյաները դուրս ելան, իրարու հետ վիճելով, Պողոսը լման երկու, տեսեք, ու երբ ասիկա ասավ, տեսեք, հրյաները եղբայրները էին, վեճ ընկավ հրյաների մեջ, հրյաները դուրս ելնելով, իրարու հետ դուրս ելան, իրարու հետ վիճելով, եթե իրանք միաբան էին, մեկ շունչ մեկ հոգի մի մտազմունք, որ Սուրբ Օքին դրան է փափագում, հրյա գլխավորներ էին սրանք, եթե գլխավորներն էին իրար վիճում, իրար հետ վիճում ու բսկտում, բա ուրեմն ինչ կլինի նորեկների ու միջահասների վիճակ, ամեն։ Նույնը այսօրվա բոլոր շեղված եկեղեցիներում գլուխները իրար են բսկտում, պառակտում են, բաժանվում են, բայց ճշմարիտ եկեղեցու գլուխները, եպիսկոպոս, երեց սարկավակ, ով բաժանվի, երեցի եպիսկոպոսից երբեք չի բաժանվի, անգամը սարկավագը ասում, չի կարա, ուր գնա, որ սաղ շեղված կրոնա։ Պողոսը նման երկու տարի իր վարձքով բռնած տունը կեցավ, բոլոր եկողները կնդուներ, տեսեք, Պողոսի մար վաղ չկար, ինչ կրոնա, որ ավատքիցա, նա բոլորին Սուրբ գրքով էր ճիշտը սխալից զանազանել տալիս։ Եվ Ռոմեացիների երկրորդ գլխում 13 խոսքում էլ գրված է, մինչև 16-ը թերցեմ։ Մեկ օր Աստված մարդոն ծածուկ բաները կդատե Հիսուս Քրիստոսի ձեռքով իմ քարոզած ավետարանի սամել։ Եվ ինչ ասեց, ոչ թե օրենք ես խոսքը լսողներն են ճիշտ փրկված, հապա օրենքը լսելով կատարողները պիտի փրկվեն, ամեն։ Պողոսը նման երկու տարի իր վարձքով բռնած տունը կեցավ, բոլոր եկողները կընդուներ, կքարոզեր Աստծոյ թագավորությունը Տեր Հիսուս Քրիստոսի վրայով, առանց արգելելու կսովորեցներ կատարյալ համարձակությամբ, ամեն։ Ուրեմն Պողոսի համար չի էլե խոչնդոտ, թե բանտարկված վիճակում, թե աղքատ վիճակում, թե արոստ վիճակում, նա ամեն ուրեկուր, որ գնացել է Քրիստոսի անարատ ավետարանն է քարոզել, և քարոզել է խաչյալ Քրիստոս, որը հիմարություն է հեթանոս աշխարհի մարդու համար, և գայթակղություն ու զզվելի եսասեր, փառասեր, հպարտ, կեղծ հրյաների համար, որոնք արտակինից սուրպեր ու սրբույներ են երևնում, բայց ներքուստ հոշոտող գայլեր ու ծեփած գերեզմաններ, որ կատարվավ ու այդ ամեն ինչը գրված է Մատթեոս ավետարանի 23-ում, որ Հիսուսը հանդիմանում է բոլոր այդ ծեփած գերեզմաններին, նույն հրյաների վիճակն է, իրենց եսիկին կպնես, հրեշը դուրս կգա դամբարանից, ականջները կգոցեն ու ինչ ասես բերաններից, դուրս կհանեն, չեն մտածում, որ ատիկա անում են Քրիստոսի հանդեպ, ինչ որ անում են ուրիշ մարդկանց հանդեպ, ամեն։ Թող Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք գործ կարաքելոց վերջի 28-րդ գլուխը, ամեն։